Белый Макс здесь! 5 декабря все вместе выбираем топ-масса Шарбердяна. Он делает много и мало говорит. Все делает четко, базару нет. Топ-массу Шарбердяну я посвящаю этот трек. Առողջ մարմնում, առողջ ոգի ու միտք։ Սա է Գարիկ Սարգսյանի անխախտ դիրքորոշումներից մեկը։ Հենց այդ պատճառով էլ տարվա ցանկացած եղանակին պարոն Սարգսյանի առավոտը սկսվում է մարզադահլիճում։ 2019-ից 2020 թվականների ընթացքում Գարիկ Սարգսյանի գործում ջանքերի շնորհիվ Արարատի մարզն ունեցել է լուսավորության ցանցի, ջրագծերի կառուցում, գազաֆիկացում, մանկապարտեզների, մշակույթի տների հիմնանորոգում, գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերում, սպորտային խաղադաշտի կառուցում եւ այլն։ Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի նվիրված երասխ համայնքում բարձրացվել է ամենամեծ եռագույնը, որպես մեր կայունության ու անսասանության խորհրդանիշ։ Այո, Գարիկ Սարգսյանի ամեն օրը լի է նոր մարտահրավերներով։ Արդիվ մեզ նկարում է դրոնը, մի խնդրանք ունեմ, բոլորից համար, որ հիշատակ մնա, մի հատ բոլորս նայում ենք դրոնին, դրոշները ծածանելով ասում ենք, Բաբայան, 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 շնորհակալություն, Բաբայան, հարգելիներս, իսկ այժմ ելույթի համար խոսքը տրվում է, Հալի խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, Հայաստանը եւ մեր ժողովուրդը անցել են անկախության դժվարին ուղով։ Տեսել տառապանք, պատերազմներ, բայց նաև հաղթանակ եւ վերելք։ Իմ որպես անաթի եւ քաղաքացու ձևավորման տարիները համընկնել են այս բոլոր իրադարձություններին։ Սիրելի թալինցիներ, դեկտեմբերի 5-ին ակտիվ մասնակցեք Թալնի խոշորացված համայնքի ավական ընտրություններին եւ ձեր ձայնը տվեք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Մեր կարկախոսն է ուշ, փորձ եւ վստահություն։ Դեկտեմբերի 5-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին ընթարաջ Թալին խոշորացված համայնքի ղեկավարի Թեկնածու Մնացական Մնացականյանը շարունակում է հանդիպումներ ունենալ ընտրողների հետ։ Ժողովրդական խոսքը, ասում է, ագոսը միշտ մեծ եզից է խորվում։ Ուից բացումների փոխեք եք բանը։ Բերեք բանը։ Չենք փոխի։ Որ դու չգաս դրա։ Ներողություն, դուք ով եք, խնդրում եմ փաստաթուղթը տվեք։ Մենք կարող ենք ունենալ մեր բոլորի երազանքների Էջմիածինը։ Որոշումը քոնն է։ Քվեաթերթիկում մենք առաջինն ենք Էջմիածին դաշին։ Այսօր մեր տաղավարում հեռուստաբանավեճը հենց Թեկնածու կանանց միջև։ Ես օրինակ մեկը ես գտնում եմ, որ քաղաքապետը պետք է տղամարդ լինի, պետք է ունենա բռունցք, պետք է հավաքի քաղաքը, պետք է աշխատի։ Ես այդպես եմ մտածում։ Եվ ինչու՞ կինը չի բռունցք, այո, դե կինը այդ բռունցքը չունի, ինչ տղամարդը։